Այսօր Նինոց Մինդայի շրջանի Մեծ Խանչյալի գյուղում անցկացվեց ֆուտբոլի մրցաշարը, որը կազմակերպել էր ծնունդով Մեծ Խանչյալից, բայց Ռուսաստանի Դաշնությունում բնակվող Սիմոն Անանիկյանը։ Անցկացվող մրցաշարի մասնակցեցին 9 թիմեր շրջանի տարբեր գյուղերից, որտեղ հաղթողները պարգևատրվեցին մեդալներով, դիպլոմներով և փոխանցիկ գավաթով։ Տեսանյութի մանրամասնությունը կներկայացնենք վաղվա եթերում։ Այսօրվա մեր միջոցառումը մեր համագյուղացի Սիմոն Անանյանը Ռուսաստանի Դաշնությունում ապրող մեր լավ ընկերն է կազմակերպել։ Մեր նպատակն է, որ այս միջոցառումը մենք դարձնենք ավանդական, որովհետև մենք ամեն տարի այս սեպտեմբերի 7-ը նշենք այս հետաքրքիր մրցաշարը։ Մեր ֆուտբոլի մրցույթին մասնակցում էին 9 թիմեր, հենց այս պահին խաղում են եզրափակիչ փուլը, տեսնենք ով առաջտեղ դուրս կգա։ Նաև ես ասեմ, որ շնորհակալություն եմ հայտնում բոլոր մեր մարզասերներից, մարզիկներից, բոլորիս համար շատ հաճելի էր այս մեր լավ ընկերոջ կազմակերպած միջոցառումը։